Նկատի ունենալով այս մենամարտի կարևորությունը որոշեցինք փոքրիկ տեսաֆիլմի միջոցով հեռուստադիտողին ներկայացնել Կարո Մուրադի նախապատրաստությունը Անգլիա մեկնելուց առաջ։ Գերմանիա կատարած մեր կարճատև այցելության ընթացքում Կարոն իր մարզիչ Ուլի Վեգների գլխավորությամբ գտնվում էր Բեռլինում։ Գերմանական այսօր արդեն հայտնի Զաուլանդ ակումբում է մարզվում Կարեն Մուրադյանը, ով իր եղբայրների Գոգորի և Հովանես հետ արդեն մի քանի տարի ինչ տեղափոխվել է Բեռլին և պրոֆեսիոնալ ռինգում մեկը մյուսի հետևից իր անվան դիմաց հաղթանակներ է գրանցում։ Չորս տարի է գտնվում եմ Գերմանիայում, Բեռլին քաղաքում եկել եմ 2006 թվականին, որը որ պրոֆեսիոնալ մենամարտ դարձա։ Օրերս շատ հետաքրքիր ձևի անցնում, առավոտ գնում եմ պարամունքի, գալիս եմ, հանգստանում եմ, հիմա դել եմ մամա ինքս մոտս չեն, ճիշտ է, սարքող չկա, ես եմ, պարամունքից հետո գալիս եմ, շատ մեծ սեր ունեմ, պատրաստ եմ, 2 ժամ հանգստանում եմ, որ երկրորդ պարամունքին ավելի շատ էներգիա ունենամ, կարանամ կոնցենտրացիանը, ինչ որ ընձի հանձնարարել են, կատարեմ։ Հատուկ մենամարտից առաջ, 3 շաբաթ, 4 շաբաթ առաջ մեզի տանում է սպորտ դպրոց, որը որ ամեն ինչից կդրվում ենք, այդ վաղթ արդեն պարապում ենք, գալիս ենք, հանգստանում ենք, ընդ է մեր համար ամեն ինչ կա, ուտելիքը սաղ սարքած է, պատրաստ է, պարկում ենակ պարապում ես, գալիս ես պարկում քնում ես, նորից նույն պարամունք է, ուրիշ ոչ մի բանի մասին չես մտածում։ Ամուսնության մասին էլ չես մտածում։ Ամուսնության մասին, ճիշտ ասած, շատ դժվար հարց է, բայց դե առանց դրա ինձ թվում է չի լինի, ես էլ բոքսն է խանգարում։ Չէ, չի խանգարում բոքսը, որստե Գերմանիա ես մեծանում, ասեմ մի քիչ ուրիշ ձև ես մեծանում, ուրիշ ձև ես նայեմ, պայմանները ուրիշ ձև է, շուտով արդեն 27 տարեկան եմ դառնում, ես շատ երեխաներ եմ սիրում, ուզում եմ շատ երեխաներ ունենամ, ուրիշ շատ լուրջ ու կարևոր հարց է համար։ Կարեն Մուրադյան է սազգանը համար իմա հոգի հարազատ, թե չէ։ Իհարկե, Կարեն Մուրադյանը էտի իմ ծնողների ցանկությունն էլ է, իմ հարազատներն ինձ գիտեն Կարեն Մուրադյան, իմ համար էտի շատ հարազատ էտի, ես իմ մեջ գիտեմ, ու էտի շատ կարևոր է իմ համար, որ իմ հայրիկի մայրիկ ես որ ծնվել եմ, էտ անունը դրել են իրան ցանկությունով, ես իմ մեջ էտի տենց զգում եմ ու իմ ընտանիքն էլ նույնպես։ Հնարավորա բռնցքամարտը թողնել ցեփո դառնաս Կարեն Մուրադյան։ Ես եմ Կարո Մուրադյան։ Ճիշտն ասած, հիմա իմ ընկերների համար, բոլորի համար է Կարեն եմ, բայց ինչ մնում է բոքսի բիզնեսի մեջ, բոքսի այդ բրանժայի մեջ, ճիշտ է, Կարո Մուրադ են ասում, բայց դի որպես այդ այլեն ոնց են դի ասում, դի մեր մականունը, Կարո Մուրադ, մականուն սպորտի մեջ, ես իհարկե չեմ կարա ասեմ մենամարտից հետո, եթե ես էլ մենամարտ չանեմ, ինչ պետք է կատարվի, ինչ կանեմ, ինչով կզբաղվեմ։ Չես որոշել։ Հələ չեմ որոշել, բայց ինձ թվում է իմ հարազատների, իմ ընկերների մեջ կմնամ Կարեն Մուրադյան։ Մեկը մեկից լավ եղբայրներ են, եւ մեկը մեկից լավն են, երկուսն էլ շատ լավ տղաներ են, մենք իրար հետ շատ լավ հասկանում ենք, մինչեւ այսօր մենք միշտ իրար հետ ենք, մինչեւ այսօր էլ դաժե մեկս մեկին փորձում ենք օգնել, որ
միշտ հաղթող լինի, որովհետեւ բոլորս էլ հայ ենք, կապ չունի Հայաստանից ով ուզում է լինի, որ հաղթումը մեր հայազգի պատիվն է բարձրանում եւ առաջինը մեր պատիվը։ Կարո Մուրադ, Կոկո Մուրադ, Արտուր Աբրահամ, բոլորն էլ ընկերներ են։ Իսկ Կարո Մուրադի հետ մի քիչ ավելի շատ ավելի շուշուտ, ավելի շատ եմ շփվում։ Ինչ որ ինձից հաստատ շատ խորհուրդներ եմ տալի Կարոյին, ոսկի սպորտը տարբեր է, ոսկի տարբեր սպորտներով ենք, բայց հոգեբանությունը սպորտի, մեծ սպորտի հոգեբանությունը ու այդ ամեն ինչը կարելի ասել նույնն է։ Մենք գտնվում ենք Բեռլինում Զաուլանտա գումբում, որտեղ իրենց ամենօրյա պարապմունքներն են անցկացնում Կարո Մուրադը, Արթուր Աբրահամը եւ Կոկո Մուրադը։ Քիչ հետո մեր երեք բնսկամարտիկները կանցկացնեն հերթական պարապմունքը։ Դալիճ, ինչպես տեսնում եք, դատարկ առայժմ մարդ չկա։ Այստեղ առաջինը գալիս են մարզիչ ուրվեգները, հետո հավաքվում են տղաները եւ սկսվում ոչ թե պարապմունք, այլ հերթական դասախոսություն։ Այո, մի զարմացեք, ուրվեգները յուրաքանչյուր պարապմունքից առաջ իր տղաներին, իր սաներին փոքրիկ 15 րոպեանոց մի դասախոսություն է կարդում, կյանքի մասին դասախոսություն։ Պարզում է, որ ուլիվեգների մասնագիտական գիտելիքներից բացի ակումբի անդամների յուրաքանչյուրի համար հատուկ մոտեցում ու հատուկ ծրագիր է մշակվում։ Մարզիկները պետք է առաջին հերթին ճիշտ կարողանան հասկանալ ու գնահատեն իրենց հնարավորությունները։ Քրտինքով աշխատած յուրաքանչյուր գումարը, չէ՞ որ մեծ սպորտում նրանց կյանքը շատ կարճ է, պետք է հասցնել, որպեսզի կարողանան հետագայի համար ինչ-որ բան տնտեսել։ Տարիներն այնքան արագ են անցնում, իսկ այդ ակնթարթները հետո դժվար ես կարողանում ետ վերադարձնել։ Կարոն հրաշալի անձնավորություն է։ Ընդհանրապես երեք եղբայրների մասին ես միշտ լավ եմ արտահայտվում։ Աշխատասեր են, հատկապես Կարոն, ում համար մարզումները միշտ կրկնակի եռանդով են անցնում։ Հավատում եմ, որ նրա հաջողությունների մասին դեռ երկար կխոսենք։ Ես հավատում ու վստահում եմ Կարո Մուրադին։ Հավատը իհարկե կարևոր գործ ունի, առավել ևս երբ քեզ քո մարզիչն է հավատում։ Ուլիվեգներ Կարո Մուրադ կապն այսօր ամրապնդվում է այնպես, ինչպես ժամանակին այս մարզիչը հավատաց ու վստահեց Արթուր Աբրահամին, չմշակված ադամանտ անվանելով ռինգի արքային։ Եկել է Կարո Մուրադի աստեղային պահը, եկել է պրոֆեսիոնալ ռինգը գրավելու նրա ժամանակը։ Երևանի շատ ես Կարո։ Երևան շատ եմ կարոտում, Երևանել եմ կարոտում, Հայաստանը շատ եմ կարոտում, որ գալիս եմ մատ մեր այդ հայկական հյուրասիրությունը տենում եմ, այդ մեր հայկական ձևը, մարդիկ, որ հասարակ են, մարդիկ, որ ուրիշ ձև են ապրում, էտի մի կոմից էտի կարոտել եմ, մի կոմից էլ, որ գալի տենում եմ, հենց որ ընձի ավելիս ընս մեջից էտ կարոտը, որ Գերմանիա ապրել եմ, մեջից ընս հելնի։ Բայց դե պետք չմոռանանք, որ ես 13 տարեկանից Հայաստանից դուրս եմ եկել, արդեն Գերմանիայում եմ ապրում, այդ կարևոր վաղ ես Գերմանիա, որ պետք արդեն կյանքը հասկանամ, ընկերությունի համար կազմեմ, Գերմանիայում եմ ես էտի անցկացրել։ Ու ես մի քանի տարի առաջ էլի սենց հենց որ իմ համար էտի ցավալել են, ասում եմ խի Հայաստանի ես պետի չելնեմ, խի մեր քաղաքում պետի չելնեմ, խի ընդե իմ ընկերությունը պետի, ես ուզում եմ ընդե մեծանա, ընդե մեր հայկական բանի մեջ, մեր հայ ազգի մեջ մեծանա։ Բայց դե լի փարք ասում, թե 13 տարեկանից թե ապրել եմ ու ոչ մի մեր հայկական ոչ մենտալիտետից եմ հետ ընկել, ոչ սովորությունից, ոչ մի բանից հետ չեմ ընկել։ Միշտ ձգտել եմ, որ ես իմ հայկականը պահեմ, միշտ ձգտել եմ, որ իմ օրնումորին, ընտանիքին հարգեմ, սիրեմ։
Սիրում է, երբ ամեն ինչ հայկական է, այն հաց ու պանիրը, որ Հայաստանից է բերվում, այն ջերմությունն ու սերը, որ փոխանցվում է ծնողներից, կարոտում է Մուսալերը, իր ծննդավայրը, իր հող ու ջրին, որից ուժ է առել, որից բազուկներն առնականացել և հզոր են դարձել, կարոտում է, երբ հիշում է, երբ միայնակ ճանապարհ է գնում ու մտորում լավ օրերի մասին։ Մուրադ եղբայրների մասին կարող եմ երկար խոսել, ես ավելի շատ Կոկոին եմ ճանաչում, օրվա մեծ մասը մենք միասին ենք անցկացնում, լավ մարզիկ է, դիմացկուն, սիրում է կռվել, դա բնավորություն է, որ ունեն հայերը, մի քանիսին լավ եմ ճանաչում, Մուրադ եղբայրները իսկական պրոֆեսիոնալներ են, իրենց գործի լավ գիտակներ։ Մտքերով ավելի դժվար է, քան ստե պարապելը։ Կարևորը գլուխը տեղը լինի, մտքերդ։ Շտրես սիտուացիա չունենաս։ Ինչքան էլ լավ որ պարապում ես, ուղղը տեղը չի, մտքերը տեղը չի, լավ չի։ Ինչի մասին ես շատ մտածում։ Շատ եմ մտածում եմ, սխալ թույլ չտամ, չի հաստհափեցնեմ։ Մնացածի մասին ուրիշ բան չեմ մտածում, ամեն ինչ նորմալ է, չափից ավելի պատրաստվել եմ, լավ կլինի, ներքին ձայնս ինձ ասում է լավ կլինի։ Ну, я сейчас за Каро Мурата не скажу много, потому что я боев его совсем немножко видел. Он молодец, на самом деле, восходящая звезда, а вы уже завоевал свой титул, доказал себе, миру и своей родной стране Армении, что он великий спортсмен, что он достоин быть в этой аллее славы. Да? Я думаю, что самое главное, чтобы у него на родине его знали, когда-то помнили, когда пройдет время, потому что для спортсмена это очень важно. Поддерживали во всем, потому что для нас, спортсменов, очень важно, когда за нас болеют, особенно наши соотечественники. Այս պահն ինձ համար սպասված էր, շատ էի ցանկանում ունենալ Կարո Մուրադի լուսանկարը իր իսկ ստորագրությամբ, շատ եմ հավանում նրան, իսկական սուպերմեն է։ Ուրախ եմ, որ ամեն անգամ իմ մենամարտները դիտում են Հայաստանում, մեր ժողովուրդը, մեր հայ ժողովուրդը հետ ինձ շատ մեծ ուժ տալի և ես դրանով շատ ուրախանում։